Վազգենաշենի տարածքում գտնվող այս հատվածը երկրաբանների ուշադրությանն է արժանացել դեռ խորհրդային տարիներին։ Մարմարացված կրաքարի պաշարներ գտնելու նպատակով որոշակի հետազոտություններ են կատարվել, անգամ առանձին տեղերից բեկորներ են պոկվել, սակայն համապարփակ ուսումնասիրություններ չեն եղել և այս տարածքից քար չի արդյունահանվել։ Աշխատանքները վերսկսվել են մոտ մեկ տարի առաջ «Ապագա սերունդների հիմնադրամի» էքսպեդիցիայի կողմից։ Նախագահին աշխատանքների ընթացքն են ներկայացնում։ Այստեղ կանխատեսում ենք սպիտակ մարմարացված կրաքարի հանքավայր և մենք կատարում ենք հորատման աշխատանքներ, արդեն հորատել ենք 3 հորատանցք, ունենք բավականին արդյունքներ։ Առաջին փուլը մենք անցանք ռեգիոնալը, տեսանք, առանձնացրեցինք, հիմա որոնողական փուլում ենք։ Որոնում ենք այն տեղամասը, որը որ կարող է հետագայում հետախուզման առարկա դառնա ու արդեն հետախուզումից հետո նոր կկարողանանք խոսել արդյունաբերական նշանակության մասին։ Առայժմ մեկ-երկու հատվածում մարմարացված կրաքարի շերտերն են բացվել, քարի որակից մասնագետներն առավել քան գոհ են։ Տվյալ քարը ոչ մի բանով չի զիջում Սզնեքի քարին, մնում է արդյունաբերական նշանակություն պարզենք։ Ուսումնասիրությունները շարունակվում են քարի պաշարները ճշտելու նպատակով։ Աշխատանքների վերջնաժամկետ էքսպեդիցիայի պետը չի նշում, աշխատելու են այնքան, մինչև ստանան ամբողջական և հիմնավոր պատկերը, որից հետո կորոշվի այդ տարածքից քարի արդյունահանման նպատակահարմարության հարցը։ Նորայր Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, Օր։